Հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգին Սրբո ամեն։ Սովորական մի օր էր, սիրելիներ, երբ մեկը Հիսուսին հրավիրեց իր տուն ճաշի։ Եվ Հիսուս հրավիրողին ասաց. գիտես, երբ որ ճաշ կամ ընթրիք կպատրաստես, չհրավիրես քո հարուստ բարեկամներին, ծանոթներին, ընկերներին, ովքեր փոխարենը քեզ պիտի կանչեն, այլ կկանչես աղքատներին, կաղերին, կույրերին, հիվանդներին, որ քեզ տալու ոչինչ չունեն, եւ քո վարձը Աստծուց կստանաս։ Եվ այդ նույն պահին մեկն ասաց փարիսեցիներից. երանի նրան, ով Տիրոջ արքայության մեջ ճաշ կուտի։ Եվ Տերը հետևյալ առակը պատմեց, որ մի մարդ խնջուկ էր պատրաստել եւ ամեն ինչ պատրաստ էր, ուղարկեց իր ծառաներին, որպիսի հրավիրվածներին կանչեն, ասելով, որ ամեն բան պատրաստ է։ Առաջինը հրաժարվեց, ասելով, որ գիտես, ինձ ներողամիտ եղիր, ագարակ եմ գնել, պիտի գնամ ագարակս տեսնեմ։ Երկրորդն ասաց, ես էլ եզներ եմ գնել, պիտի գնամ փորձեմ, ներող եղիր։ Երրորդն ընդհանրապես շատ կոպիտ ասաց, որ կին եմ առել, չեմ գալիս։ Եվ ծառան եկավ, ասաց, որ հրավիրվածները մերժել են, Տերն ասում է դուրս արի հրապարակ ու փողոցներ, ում որ կգտնես, բեր լցրա հարսանյաց սրահը, որովհետև ամեն ինչ պատրաստ է։ Եվ երբ որ գնացին, եկան, ասացին, էլի տեղ կասես, դուրս եկեք քաղաքից դուրս ճանապարհին, ովքեր կան, հավաքվեք, բերեք եւ ասում է ճշմարիտ եմ ասում ձեզ, նրանք ովքեր որ հրավիրված էին, ճաշ չպիտի ուտեն Տիրոջ արքայության մեջ։ Այս առակը, որ խմբագրված է Սուրբ գրքի մեջ որպես մեծ խնջույքի առակ, ամեն օր, ամեն ժամ, բոլոր դարերում սիրելիներ արդիական է։ Տերը ամեն օր մեզ հրավիրում է իր ճաշին, իր խնջույքին մասնակցելու։ Մենք մարդիկս, ում որ ուզում ենք մեր տուն հրավիրենք, երբեք նախաճաշին կամ ճաշին չենք հրավիրում, այլ ընթրիքի ենք հրավիրում, երեկոյան, որպեսզի կարողանանք մեր սիրած մարդու հետ, ընկերոջ, բարեկամի հետ երկար ժամանակ անցկացնենք, երկար զրուցենք, մինչև կես գիշեր կարողանանք վայելել այդ մարդու ներկայությունը։ Ինչու առավոտյան կամ կեսօրին չենք կանչում, որտեվ շատ շուտ պիտի հեռանան։ Ուրեմն Տերն էլ մեզ հրավիրում է այդ ընթրիքին, որպեսզի մենք միշտ ուզենք իր ներկայության մեջ ունենալ։ Այսօրվա քրիստոնյայի համար այս ընթրիքը սուրբ պատարագի, սուրբ հաղորդությունն է, որ ամեն օր ասում է պատրաստ է եկեք, բայց մենք էլ այս հրավիրված մարդկանց պես տարբեր պատճառաբանություններ ենք փնտրում։ Առաջինը, որ հազիվ մի կիրակի տանն ենք մնում, լվացք պիտի անենք, ճաշ պիտի եփենք, տան կիսատ գործերը պիտի անենք։ Երկրորդն ասում ենք, որ հոգնած ենք, ամբողջ շաբաթն աշխատել ենք, այս մեկ օրն էլ մնա մենք հանգստանանք, կամ ասում ենք, որ այս մեկ օրն ազատ ունենք, գնանք գնումներ կատարելու, այն մարդկանց ում որ խոսք ենք տեսնել, չենք տեսել, անտեսում ենք այս բոլորը, մեր աշխարհային հոգսերով, աշխարհային գործերով զբաղվելով, մոռանալու, որ Տիրոջ օրը սուրբ պիտի պահես։ Սա պատվիրան է, որ Տիրոջ օրը սուրբ պահիր։ Եվ Կիրակին, որ մարդու ազատագրության օրն է, հարության օրն է, մարդու ինքնության հաստատման օրն է, մենք այս օրը մերժում ենք, անտեսում ենք եւ այս մեր բոլոր գործերը դնում ենք այդ օրը։ Նայում եմ ես նաեւ մեր երկրի մեջ բոլոր համերգներ, միջոցառումներ միշտ Կիրակի օրը պատարագի ժամին են դնում, որ մարդիկ ընտրություն կատարեն աշխարհի թե Աստծո միջև, եւ մարդիկ միշտ ընտրում են աշխարհը եւ աշխարհայինը։ Տեսնում ենք հազարավոր, միլիոնավոր ամբողջ աշխարհի մեջ եկեղեցիներ դատար կամ կիսադատար պատարագի ժամին, բայց ինչ որ մի կեսամերկ պարուհու կամ երգչի համերգի ժամանակ հազարավոր մարդիկ ոչ միայն ներկա են, այլ մեծ գումարներ են վճարում այդ ամենին մասնակից լինելու համար։ Բայց երբ որ Քրիստոս քեզ կանչում է անվճար ձրի տալու, ոչ թե իր ներկայություն, այլև հավիտենական կյանքը ունենալու, մեզ համար դա կարևոր չէ։ Տեսեք, սիրելիներ, Հիսուս երբեք չի փնտրում այն մարդկանց, ովքեր պատրաստ չեն, այլ Հիսուս փնտրում է նրանց, ում սրտերն են պատրաստ։ Երբ այս մարդը խնջույքը կազմակերպեց, ինչպես այսօր, երբ որ մենք միջոցառում ենք կազմակերպում, նախապես ցուցակ են կազմում հրավիրվածների։ Եվ վերջին օրն էլ մի հատ նորից զանգում ենք, հարցնում ենք, արդյոք գալու եք թե չեք գալու։ Ուրեմն այս մարդիկ նախապես իրենց համաձայնությունը տվել էին, որ այո, մենք անպայման պիտի գանք քո ճաշին, քո ուրախությանը մասնակցելու։ Բայց երբ որ ամեն բան պատրաստ էր,
հրաժարվեցին։ 3 տեսակ մարդիկ։ Առաջին ասում է ագարակ եմ գնել, պիտի գնամ տեսնել։ Ագարակը աշխարհն է, սիրելիներ, այսինքն աշխարհիկ հոգս ունեմ, պիտի գնամ, բայց սուտ այստեղ ո՞րն է։ Որևէ մարդ ագարակը չտեսած չի գնում։ Որևէ մեկ առանց կոշիկը, հագուստը, տունը տեսնելու չի գնում։ Կամ եթե դու ընդունել ես հրավերը, որ պիտի գնաս, ուրեմն ինչու ես որոշել, որ այդ օրը պիտի գնաս ագարակը տեսնելու։ Ուրեմն մենք էլ այսպես ենք խափում, կարծելով թե եթե մենք ինքներս մեզ խափեցինք, որ հոգնած եմ, գործ ունեմ անելու, լվացքս է կիսատ, արթուկս է կիսատ, մենք մեզ խափեցինք, Տիրոջը կարող ենք խափել։ Մենք մկրտության ժամանակ հանձն ենք առել հավատքով, հույսով, սիրով ապրելու։ Մենք հանձն ենք առել Քրիստոսի մարմինը ճաշակելով, Քրիստոսի ներկայությունը մեր մեջ պահելու։ Քրիստոս ասել է, հաց ով ուտի, ես նրա մեջ պիտի ապրեմ, նա էլ իմ մեջ, որովհետև այս հացը ճշմարիտ կերակուր է եւ ճշմարիտ ըմպելի է։ Եթե դու այս ճշմարիտ ուտելիքից հրաժարվում ես, մնացած բոլոր ուտելիքների որտեղ էլ որ լինես, ինչ էլ որ անես, քեզ չի հագեցնելու։ Ուրեմն ինչքան էլ որ մեր աշխարհիկ գործերը մեզ զբաղեցնելու լինեն, մենք իրավունք չունենք այդ գործի պատճառով ասել, որ չեմ հասցրել, այսօր պիտի հասցնեմ։ Բայց երբ որ մենք որևէ մեկից պատվեր ունենք մեր գործը կատարելու, մենք գիշերն անգամ չենք քնում այդ պատվերը հասցնելու համար։ Բայց երբ որ գալիս է Տիրոջը տալու, մենք ալարում ենք, ծուլանում ենք կամ ընդհանրապես կարևոր չենք համարում։ Երկրորդն ասում է, եզներ եմ գնել, պիտի գնամ փորձելու։ Սա էլ նշանակում է, որ իմ աշխարհիկ հոգսերը ավելի կարևոր են, քան սա։ Կամ որ զբաղվածություն ունեն, կամ որ այս հոգսերի մեջ ուզում են ապրել։ Հիսուս ինչ է ասում, ով կարող է հոգս անելով, մտահոգվելով իր հասակը մի կանգուն ավելացնել, որ նստեցիր ամբողջ օր այսպես դարդարեցիր, նստեցիր, լացեցիր, ինչ որ բան պիտի փոխվի քո կյանքի մեջ, իհարկե ոչ, չպիտի փոխվի։ Մենք այդպես ենք, նստում ենք, ինչպես ժողովուրդն ասում, թախտին, սպասում ենք բախտին։ Դու պիտի գործես, դու պիտի աշխատես, որ Տերն օրհնի։ Հենց այնպես ոչինչ չի լինում, սիրելիներ։ Տիրոջ սիրտը ամեն օր սպասում է մեզ։ Մենք Տիրոջ սիրտը պիտի փնտրենք, որպեսզի կարողանանք մեր բոլոր խնդիրների լուծումը նաև գտնել, որտեղ այդ լուծումը Տիրոջ ձեռքերի մեջ է։ Հիվանդը, եթե չուզենա բժշկվել, բժիշկն ինչ էլ ուզենա անի, չի կարող այդ հիվանդին բժշկել։ Հիվանդն ինքը պիտի պայքարի իր կյանքի համար, ինքը պիտի ուզենա ապրի։ Այնպես էլ մարդ ինքը պիտի ուզենա Քրիստոսի հետ լինելու, Տիրոջ ներկայություն ունենալու, որպեսզի Տերն էլ գա եւ ներկա լինի իր կյանքի մեջ։ Եվ տեսեք վերջին, թե այս երկուս ասում են կներես, մեզ ներող համարիր, որ չենք կարող, այս մեկն ասում է կին եմ առել, չեմ գալիս։ Ավելի կարճ ասում է չեմ ուզում։ Այս տեսակի մարդիկ էլ բազում են մեր կյանքի մեջ։ Ով չգիտեր, եթե ես ասեմ որ դեկտեմբերի 10-ին պիտի գամ քո տուն հյուր, ինչպես որոշեցի ամսինին ամուսնանալ։ Այդպես չի լինում, սիրելիներ։ Մարդ ասում է, չեմ ուզում գալ։ Կարճ, չեմ ուզում։ Ինչու՞։ Որովհետև աշխարհը մենք շատ ենք սիրում, հատկապես այսօր։ Այսօր ամեն բան մեր առջև դրված է եւ ընտրությունն էլ քոնն է։ Տերը չի ստիպելու քեզ։ Տերը չի ուզելու քեզ համոզել։ Տերը քեզ պարզապես առաջարկում է կամ ցույց է տալիս ճանապարհ։ Հիսուս ասում է. Ես եմ ճանապարհը, ես եմ կյանքը, ես եմ ճշմարտությունը։ Ասելով որ եթե ուզում ես կյանք ունենաս, այդ կյանքդ ուրախությամբ լեցուն լինի, այդ կյանքդ մխիթարության մեջ լինի, ինձ պիտի գաս։ Եթե ուզում ես որ ոտքը չսայթակի, անդունդը չընկնես, ճանապարհը ես եմ, իմ միջով պիտի անցնես։ Եթե ուզում ես ճշմարտությունը գտնել, այս աշխարհից չհիասթափել, ինձ մոտ է ճշմարտությունը։ Մարդկանց մեջ, աշխարհի մեջ ճշմարտություն չկա։ Երբ որ ասում եք կին եմ առել, ուզում ասել նաև ես աշխարհն եմ ընտրել, աշխարհի մեջ պիտի ապրեմ, աշխարհն ավելի շատ եմ սիրում։ Բայց տեսեք Տիրոջ ուրախությունն ասում է դուրս եկեք, գնացեք, ինչքան որ մարդ կգտնեք փողոցներում, հրապարակներում, կանչեք բերեք։ Աստծո սրտի ամենամեծությունը սիրելիներ, որ յուրաքանչյուր մարդ տեղ ունի այդ սրտի մեջ։ Չկա մի մարդ, ում համար տեղ չկա այնտեղ։ Չկա մի մարդ, ում համար Աստված սեր չունենա, գութ չունենա, ողորմություն չունենա, բայց մարդը ինքը պիտի իր սիրտը բացի այդ ամենը ստանալու համար։ Եվ տեսեք վերջում ասում է, ճշմարիտ եմ ասում, նրանցից ոչ ոք չեն ճաշակելու։ Ինչու սիրելիներ։ Որտեղ ենք այս պատկերը մեկ անգամ էլ տեսնում պատկերավոր կերպով։
Երբ որ գիշերով Նիկոդեմոս անունով մի փարիսեցի մեծահարուստ իշխանավոր եկավ Հիսուսի մոտ հանդիպելու, որովհետև նա հավատում էր, որ Հիսուսը ճշմարիտ Աստծո որդին է։ Երբ որ ասում է հավատում եմ քեզ, որ դու ես, որովհետև առանց Աստծո ոչ ոք չէր կարողանալ ինչ որ դու ես անում, Հիսուս ինչ է ասում, եթե մեկը նորից չծնվի, չի կարող երկնքի արքայությունը տեսնել։ Նիկոդեմոս այս 3 մարդկանց պատասխանը միանգամից տալիս է ասելով, ինչպես կարող է մեծ մարդը նորից ծնվել։ Հնարավոր է ասում է, որ նա նորից իր մոր որովայնը մտնի եւ ծնվի։ Ինչ է կարծում Նիկոդեմոսը չգիտեր, որ հնարավոր չէ մարդը նորից իր մոր որովայնը մտնի եւ ծնվի։ Գիտեր, սիրելիներ։ Բայց ակամայից շատ միամիտ ու պարզ պատասխան է տալիս, որի մեջ շատ խորքային մտածում կա մարդկային։ Ուզում է ասել, ես հասուն տարիքի մարդ եմ, ինչպես շատերը այսօր որ ասում ես, ինչու չես աղոթում, ինչու չես մկրտում, ասում է, իմ ժամանակն անցել է, թող երիտասարդներն անեն։ Այդ մեկ։ Երկրորդ ասում է, ես իշխանավոր եմ, ոնց հրաժարվեմ փառքից, պաշտոնից։ Ես հարուստ եմ, ոնց այդ ամենը թողնեմ, քչության մեջ ապրեմ, ժուշկալության մեջ ապրեմ։ Ուզում է ասել, ես մարդկային իմ փառքը, հեղինակությունը ոնց մի կողմ դնեմ, գամ նոր մարդ դառնամ մեր կյանքի մեջ։ Այնպես էլ մենք ենք այսօր այս բոլոր պատասխանները տալիս, սիրելիներ։ Եթե մարդը ինքը հարուստ է, շատ փող ունի, ինքը կարծում որ Աստված իրեն արդեն ամեն ինչ տվել է, ինքը գոհ է, երջանիկ է, բայց դա քո վարձն է այս երկրի մեջ, ավել բան չես ունենալու քո կյանքի մեջ։ Եթե քո հույսը միայն այդ կուտակածդ է։ Եթե մեկը իմաստություն է ձեռք բերել, մեծ գիտելիքներ ունի, դիպլոմներ ունի, սա դեռ չի որ ինքը կյանք ունի։ Եվ եթե մեկն էլ պարզ աղքատ է, չի որ ինքն էլ արդեն փրկված է, որովհետև դու պիտի գնաս նորից ծնվելու համար, նոր մարդ պիտի դառնաս։ Սա է ամբողջ խնդիրը մեր կյանքի, նոր մարդ դառնալու, հինը քո վրայից հանելու, դեն նետելու, Քրիստոսով զգեստավորվելու, նոր մարդ իբրև ապրելու այս աշխարհի մեջ։ Հիսուսի ամբողջ գալուստյան նպատակը աշխարհ իջնելը սա էր, որ մարդը նոր մարդ դառնա, փոխվի, հին մեղքերը չգործի, հին կյանքով չապրի, հին մտածումներով քարացած, անպետք մտածումներով իր սկզբունքներով իր եւ իր դիմացի մարդու կյանքը չթունավորի, այլ հակառակը ամեն բան նորովի տեսնի, նոր լույս տեսնի իր կյանքի մեջ, նոր լույս ծագեց, չէ, Քրիստոսի հարության մեզ համար, նոր առավոտ բացվեց։ Հիմա այս հրավերը ուղղված է ամեն օր յուրաքանչյուրի, սիրելիներ։ Մենք ում ենք կանչում ի տարբերություն Աստծո։ Մենք խորշում ենք աղքատներից, հիվանդներից, նույնիսկ երբեմն ինչ որ մեկին պիտի օգնենք շատ զզվանքով, որ հանկարծ մեր ձեռքը իր ձեռքին չկպնի։ Մենք հրավիրում ենք այն մարդկանց, որոնցից շահ ունենք, որոնք գիտենք մեզ համար թանկարժեք նվերներ պիտի բերեն։ Մենք նրանց ենք մեր տուն հրավիրում ճաշկերույթի, նրանց ենք հրավիրում մեր տունը ցույց տալու, բայց նրանք ովքեր ոչինչ չունեն իրենց հետ բերելու, մենք չենք ուզում այդ մարդկանց ներկայությունը մեր կյանքի մեջ տեսնել։ Եվ դրա համար է Փարիսեցին ասում. Երանի այն մարդուն, ով Տիրոջը ճաշի կնստի երկնքի արքայության մեջ։ Բնականաբար երկնքում էր սովորական ճաշի նստելու մասին չէ խոսքը, այլ Աստծո ներկայությունը ունենալու մասին, որ Աստված քո սեղանին բաժնեկից կլինի, որ Աստված քո կյանքի մեջ հավիտենական ներկայություն կունենա։ Ինչու է մարդ այսպես ապերախտ, սիրելիներ։ Մենք էությամբ այդպիսին ենք։ Աստված մեզ այդպես չի ստեղծել, բայց կյանքը մեզ այդպիսին է դարձնում։ Մենք կամաց շահամոլ ենք դարձնում։ Ես ձեզ պարզ մի հոգեբանական օրինակ պատմեմ։ Երբ որ ծնողները երեխայի հանդեպ անտարբեր են լինում, երեխան ուզում է նրանց սերը ունենալ, շահել։ Ինչ անում։ Սկսում է առանց հայրիկի կամ մայրիկի ասելու տան մեջ լվաց քանել, ամանները լվալ, արթուկել, ծնողները գալիս են գովում են, ինքը սկսում է ամեն օր այդպիսի մի բան անել, որպեսզի նրանց սերը շահի կամ նրանց ուշադրությունը իրա բերի։ Երբ որ ամուս մեծանում, ամուսնանում է, հանկարծ ամուսինը կամ կինը մի քիչ անտարբեր են, սկսում է նույն գործիքը օգտագործել նրա սերը շահել։ Զավակ է ունենում, ամբողջ սերը տալիս է, հետո ոչինչ չի ստանում, մի օր տեսնում է, որ դժբախտ է ինքը, որտեղ իր ամբողջ կյանքի ընթացքում այդ սերը մուրացել է։ Ինչ որ բան է արել, որ իրեն սիրեն, ինչ որ բան է տվել, որ մարդիկ իրեն սիրեն կամ գնահատեն։ Մարդուն չեն սիրել այնպիսին, ինչպիսին կա։ Մեզ միակ այդպես սիրող Աստված է, որ ինչպիսին որ կանք, մեղավոր ենք, կաղ ենք, կույր ենք, խուլ ենք, անդամալույծ ենք, հիվանդ ենք, չար ենք, բայց Աստված մեզ սիրում է այդպիսին, ինչպիսին կանք, որտեղ ուզում է, որ մենք կյանք ունենանք, եւ այդ կյանքը առավել լինի մեր մեջ։
Աստված ուզում է, որ մենք փրկվենք, ոչ թե կործանվենք։ Մարդիկ են ուզում, որ մենք կործանվենք։ Մարդիկ են, որ չեն ուզում մեր վրա լույս ծագի։ Բայց Տերն ասում է, Տերն իր անձրևը թափում է թե արդարի, թե մեղավորի արտերի եւ այգիների վրա։ Ուրեմն Տիրոջն է այդ իրավունքը։ Եվ այդ իրավունքով Տերը մեզ բոլորիս հրավիրում է։ Եվ մեզանից է կախված մենք ինչպես կպատասխանենք։ Սուտ կխոսենք, կխաբենք, որպեսզի մերժենք այդ հրավերը, թե իրականում այդ հրավերը մեզ համար պարզապես ինչպես թղթիկ այդ հրավիրատոմսը ստանում ենք եւ մի կողմ ենք նետում, կամ այսօր այլևս էլ թղթի հրավերն էլ չեն ուղարկում։ Հեռախոսով ուղարկում են, հասցեն, վայրը որտեղ պիտի լինես, մենք կամ պատասխանում ենք կամ չենք պատասխանում այդ հրավերին։ Եվ եթե մենք ուզում ենք, որ Տերը մեր կյանքի մեջ ներկա լինի, մենք ունենանք մեր մկրտված լինելը, երբեմն աղոթելը, որոշակի ժամանակ եկեղեցի գնալը, սա դեռ փրկություն չէ, եւ մեր հավատքի մեջ հաստատուն կյանք չէ։ Դու պիտի սկզբունքորեն այդ ամենը պահես, հոգեվոր կյանքի մեջ աճես եւ այդ աճած հավատքով հաղթես մեղքին եւ հաղթանակած մուտ գոտկես Քրիստոսի կյանքի մեջ, որտեղ հավիտենական կյանքն է։ Հրավեր այսօր ուղարկված է բոլորիս սիրելիներ։ Ամեն օր այդ լույսը, երբ որ բացվում է, Տերը այդ հրավիրատոմսը դնում է մեր դռան առջև։ Ամեն օր ասում է. եկեք ինձ մոտ, հոգնածները, ծանրաբեռնվածները, ես կհանգստացնեմ ձեզ։ Ինձ մոտ եկեք իմ հոր օրհնվածներ, եւ ես ձեր մեջ կլինեմ։ Բայց մենք վերցնում ենք այդ հրավերը մի կողմ ենք դնում եւ գնում ենք այն ճանապարհով, որ աշխարհի մեջ է, աշխարհային է, հոգսերով, մեղքերով լեցուն է, եւ այնտեղ կորցնում ենք մեզ, մեր ինքնությունը։ Եվ հետո երբ որ արդեն մահվան ժամը մոտենում է, ասում ենք Տեր, փրկիր մեզ։ Մի բան արա մեզ համար։ Տեր, դու գիտես, ես հավատում եմ քեզ, ընդունիր ինձ։ Բայց այդ մեկ խոստովանություն, թե ավազակ իր վերջին խոստովանությամբ փրկվեց, մենք գուցե չփրկվենք, սիրելիներ։ Եվ ամեն րոպեն, ամեն ժամը մեզ տրված է դրա համար, փնտրելու, գտնելու եւ հատկապես պատասխանել։ Եվ ինչպես պիտի պատասխանես քո խոսքով, քո գործով եւ քո կյանքով։ Չպատասխանեցիր, Տերն ասել է կներեք, ես էլ ձեզ չեմ ճանաչում։ Մենք կբարձրաձայնենք, կգոռանք, որ Տեր, մենք մկրտվել ենք, մենք քրիստոնյա ենք, մենք սուրբ գիրք ենք կարդացել, 100 հատ մոմ ենք վառել, ինչպես շատերն այսօր հպարտեն, որ շատ մոմ վառեցին։ Տերը կասիր, այս ամենը ինձ հետ կապ չունի։ Ես քո սիրտն էի փնտրում, քո հոգու համար էի այս ամենն անում։ Քո սիրտն ու հոգին, բայց քարացած են, մշուշի մեջ են, անդունդի եզրին են, եւ ես այլևս չեմ կարողանալ փրկել։ Թող Տեր օրհնի բոլորիս սիրելիներ իր խաղաղության մեջ պահի, որ ամեն առավոտը, որ նոր կյանքի սկիզբ է մեզ համար, այդ հրավերին պատասխանեք քաջությամբ, ասեք այո Տեր, ասել եմ եւ պիտի գամ։ Այո Տեր, խոստացել եմ եւ ինչ էլ որ լինի, ես ներկա պիտի լինեմ։ Խոստացել եմ, ուրեմն անպայման պիտի գամ, թեև զգեստս պատրված լինի, նվերի գումար չունենամ, տխուր լինեմ, ցավ ունենամ, բայց պիտի գամ, որովհետեւ գիտեմ, այդ ամենով հանդերձ դու ինձ պիտի ընդունես, սիրես ու պահես հավիտենական կյանքի մեջ։ Այժմ եւ հավիտյանս հավիտենից ամեն։